Պաշտոնական փաստաթղթերից ժողովուրդը տեղեկացել է, որ Գերմանիա մեկնելիս Փաշինյանը օգտվել է 18 թվականի արձակուրդի մի մասից։ Անհասկանալի է վարչապետի հրամանների ժամանակագրությունը, որ 20 թվականին Փաշինյանը օգտվում է 19-ի արձակուրդի մի մասից, հետևում թողնելով 18-ինը, որը օգտագործում է 24 թվականին։ Դրամաբանական հարց է առաջանում, կարող էր Փաշինյանի արձակուրդը նման տարեգրային վայրի վերումներ ունենալ, որն է այս շիլաշփոթի իմաստը։ Թերթը հավելում է, որ հասարակ մահկանացուները շատ վաղուց օգտագործված արձակուրդից կարողանում են օգտվել միայն աշխատանքից ազատվելիս վերջնահաշվարկի ժամանակ, իսկ Փաշինյանը հիշել է 18-ի իր արձակուրդը։ Հրապարակը գրում է ԿՊ կուսակցության վարչության վերջին նիստերից մեկին Փաշինյանը դժգոհել է, որ ԿՊ-ականները կտրվել են ժողովրդից, իրականությունից, ուստի վարչությունը որոշում է ընդունել, որ падգամավորները պարտադիր պետք է մասնակցեն կուսակցական տարածքային կազմակերպության խորհուրդների ձևավորմանը, թեկնածուներ առաջադրեն, իսկ կընտրվի թե ոչ, դա կլինի նրանց աշխատանքի գնահատականը։ Նրանում է կուսակցության կանոնադրությամբ առաջադրված տարածքային խորհուրդների երկամյա ժամկետ ու մինչև աշուն պետք է ձևավորեն նորը։ Այդ աշխատանքները արդեն Շենգավիթում ԿՊ-ն նորացրել է ու փակընտրությունների արդյունքում տարածքային խորհրդի կազմում ի թիվս այլոց ընտրվել են ԿՊ-ական պատգամավորներ Արթուր Հովանիսյանը, Սոնա Ղազարյանը, Փաշինյանի աներձա Քրաչյա, Հակոբյանը, Սիսակ Գաբրիելյանը, Հրիպսիմը Հունանյանը։ Թեկնածուների մեջ եղել է Հայկ Ցիրունյանը, ում չեն ընտրել, թերթը նշում է չնայած արձակուրդում գտնվելու փաստին։ Փաշինյանն էլ է մասնակցել այդ ընտրություններին, կարևորելով տեղում խրամատավորման ու առաջիկա ընտրությունների պայքարի հարցը։ Ժողովուրդն էլ գրում է ԿՊ-ն Գյումրիում շարունակում է իշխանազարդման գործընթացը։ Թերթը բազմիցս գրել է, որ տարեվերջին Բալասանյան դաշինքի հետ կոալիցիան խզելուց հետո ԿՊ-ն տարբեր մեթոդներով փորձում է ոչ ԿՊ-ական համայնքներում, այդ թվում Գյումրիում իշխանությունը զավթել։ Այդ նպատակով Գյումրի են գործուղվել падգամավորներ, հիմա երևում է, որ իշխանությունը Գյումրիում որոշել է ոչինչի առաջ չկանգնել։ Համայնքապետարանի կայքից թերթը տեղեկացել է, որ ԿՊ-ն հուլիսի 26-ին ավականու արտահերտ նիստ է հրավիրել։ Օրակարգում դատախազության առաջարկությամբ Գյումրի համայնքի ղեկավարի 24 որոշումները անվավեր ճանաչելու հարցն է։ ԿՊ խմբակցության ղեկավար Քնարիկ Հարությունյանը հայտնում է, թե օրակարգում տեղ գտած 2 տասնյակից ավելի հարցերը վերաբերում են նախկին քաղաքապետեր Վարդան Ղուկասյանին ու Սամվել Բալասանյանին, այսինքն չի բացառվում Գյումրի նախկին քաղաքապետները քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Ակնհայտ է, որ այս կերպ ԿՊ-ն հերթական անգամ ճնշում է գործադրում Բալասանյան դաշինքի վրա, որը Գյումրիում իշխող ուժն է։ Ավելի վաղ Բալասանյանի որդուն հետ կանչեցին Իրաքում Հայաստանի դեսպանի պաշտոնից։